Տարածաշրջանի ամենամասշտաբային տեխնոլոգիական ցուցահանդեսը եւ համաժողովը Հայաստանում մարտի 10-ից 12-ը տեղի կունենա դիջիթեքի արդեն 18-րդ միջոցառումը։ Կազմակերպիչների խոսքով այս տարի ցուցահանդեսն առանձնանալու է իր ծավալով, կօգտագործվի մարզահամելգային համալիրի ամբողջ տարածքը։ Դա հավաքատեղի է տեխնոլոգիական ոլորտի ընկերությունների համար, դա հավաքատեղի է տեխնոլոգիական ոլորտի մարդկանց համար, կրթական ծրագրերի համար, ին բարձիկով ցուցահանդեսի կարևորագույն մասը հենց համագործակցային հնարավորություններն են, ինչպես մասնակից ընկերությունների միջև, այնպես էլ դրսի կազմակերպությունների եւ անհատների հետ։ Լինելու են հստակ գոտիներ, բուն ցուցահանդեսի տարածք, ստարտափեր, կրթական կազմակերպություններ եւ նախագծեր, կանաչ տեխնոլոգիական գոտի հովանավորների հատված։ Ավելի քան 2000 քառակուսի մետրում հավաքվելու են շուրջ 120 տեղական եւ միջազգային փորձառու եւ սկսնակ ընկերություններ։ Սպասվում են 80,000-ից ավելի այցելուներ։ ԱՄՆ-ի, եվրոպական երկրների, ռուսաստանի տեխնոհամույթներից բացի այս տարի մասնակցելու են արաբական եւ աֆրիկյան երկրների ընկերությունները։ Առանձնահատկություններից մեկն էլ այն է, որ համաժողովը ցուցահանդեսին զուգահեռ անցկացվելու։ Խոսնակների ում են տեխնոլոգիական, ակադեմիական, կրթական ոլորտների հայ եւ արտասահմանցի մասնագետներ, Հայաստանի եւ այլ պետությունների կառավարությունների ներկայացուցիչներ։ Այս տարի ուրեմն ունենալու ենք մի ամբողջ օր, որ նվիրված է տարբեր փանելային զրույցների, տարբեր թեմաներով, որ կարող մանրացնել։ Իսկ երկրորդ օրը ավելի շատ մարդկանց շփման, այսինքն այդ անգլերենով ոչված networking-ի հնարավորություն կլինի, ստարտափները, որ venture-ային ֆոնդի ներկայացուցիչները հետ հանդիպեն, տարբեր ընկերությունների տնօրենները իրար հետ հանդիպեն, ավելի շատ ասենք ամիջական շփումի ֆորմատը երկրորդ օրը։ Նախապատրաստական աշխատանքներն արդեն սկսվել են։ Կազմակերպիչները նշում են, նման միջոցառումները նպաստում են, որ Հայաստանն աշխարհի ներկայանա որպես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում լուրջ հաջողությունների հասած երկիր։ Լուսինե Գրիգորյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։